ժողովրդի հաղթանակը, Նիկոլ Փաշինյանի հաղթանակը, իսկապես ես անձամբ շատ տպավորված եմ գրակետ գործողություններով, օրինապաշտ գործողություններով և այդ կարողությամբ, երբեմն նշում եմ կառավարման պատրաստինի մոտ, ես ճիշտ հակառակը կասեի, որ նման մեծ հոսք ժողովրդի կառավարելը լրջագույն արվեստ է, ոչ միայն կառավարման առումով, այլ նաև տարբեր առումներով հոգեբանական երևույթ։ Երկրորդ ոչ պակաս դժվար փուլը սկսել է մայիսի 9-ից և դա լինելու է այն ամենի արդյունքը, ինչի մասին խոսում է այս օրերին, ժողովրդի իշխանություն, մարդկանց ինքնադրսևորում և այլն։ Ես կարծում եմ, որ չափից շատ ներողանոթությունը նույնպես տեղին չպիտի լինի մայիսի 9-ից հետո, օրենքի շրջանակներում իհարկե, պետք է հասարակությունը բալանսի գա, և եթե կա իրավունք և չկա պատասխանատվություն, այդ որևէ լուրջ ակնկալիքներ ես չունեմ, պատասխանատվության ինստիտուտը պետք է արմատավորվի, լրջագույնս արմատավորվի։ Եվ կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանին և իր թիմին արժե նաև հորդորել, որ ուշադրություն դարձնեն թե ժամանակավոր կառավարություն ձևավորելիս, թե դրանից հետո ասկան ժողովի նոր ընտրությունները, նոր կառավարություն։ Այստեղ կարծում եմ, որ պետք է անել ամեն ինչ, որ և երիտասարդության շրջանը, որտեղ ինձ համար ամենաթանկ արժեքը, որ այս հատկապես շարժման մեջ և մեր երկրում հասարակության մեջ լուրջ բեկում պետք է մտցնի, դա երիտասարդությունն է, անկաշկանդ նոր սերունդը, համարձակ է, վայրենասեր և բամիմաց ամեն առումով։ Աշխատատեղեր իրականում եղել է դրա կրճատում, 7500 և 10000 աշխատատեղերի մասն է խոսքը էկոնոմիկայի նախարարը վարչապետն է ասել, այլ 7000, 10000-ը իրականում, երբ համադրում ենք այդ թվերը, նորից չեմ ուզում կրկնել, մամուլում դա կա, ես հաղթահարել եմ, եղել է կրճատում աշխատատեղերի, ներդրումների մասով ֆոկուս են արել, պետական բյուջեի ծախսային մասը ներկայացրել որպես ներդրումներ, քրեակատարողական հիմնարկների վերանորոգում, մանկապարտների և այլն սամացրել են ներդրումների մեջ, եթե ուշադիր եղել եք դա։ Այսինքն ոչ ներդրումներ են ապահովել իրական, և կորել է 1 միլիարդից ավելի ներդրում, իրենց թվերում կորել է, ցուցանիշ չունեմ, ես որպես տնտեսագետ, մինչև հիմա հստակ ցուցանիշ չունեմ, մենք որքան ներդրում ենք ունեցել 2017 թվականին, որքան աշխատատեղեր են ստեղծվել կամ որքան կրճատվել, ի՞նչ ցուցանիշների մասին կարող ենք ասել։ 7.5%-ը դա միջինացված ցուցանիշն է հանքարդյունաբերության կտրուկ աճի և IT ոլորտի և մյուս ոլորտների հետ ընթացի, գյուղատնտեսություն մնացած ոլորտներ։ Այսինքն այստեղ ես երբեք դա ձեռբերում չեմ կարող համարել։ Ո՞րն է ձեռբերում, ո՞րն է ժանգլիորությունը թվերի հետ, չի կարելի, մինչև երբ կարելի և չլսելու տալը։ Մամուլում, երբ հրապարակում եմ ես այդ թվերը, լրում են իրենք։ Պատկանավորները իմ նույն հարցումը բարձրացնում են, իրենց բերում են ցիցաբերելի թվեր և իրենք հայտնվում են ամեն ամոթալի վիճակում։ Իրենց այդ հարցը տրվել է ազգային ժողովում։ Բյուջեի ծախսային մասը դուք ներկայացնում եք որպես ներդրում, հա՞։ Այդ դեպքում պետք է ազգին լինեն, նախապես ասեն, որ իրենք նոր ձևակերպում են տալիս ներդրումներին, հա՞, ու այսուհետ խնդրում ենք դա համարել ներդրումներ։ Ես համարում եմ, որ խայտ տարակությունը մեծ ձախողում է եղել նախորդ կառավարությանը, չկա մի մաս, որ ինքը կարողացել է նախորդ կառավարությունը հետամուտ լինել և իրականացնել։ Չեմ խոսում ոչ կադրային քաղաքականության մասին, որ իսկապես ամոթալի է, չեմ խոսում գիտության մասին, չեմ խոսում կրթության մասին, որ 0.5% ասավ, այդ ցուցանիշն ենք ուզում քննարկել, դեք քննարկենք 0%-ին մոտ գիտությանը հայոց պատմության մեջ այդպիսի ցուցանիշ չի եղել, ոչ միայն անկախության, ոչ միայն խորհրդային ընդհանրապես։ Մաշտոցից սկսած, գրերի գյուտից սկսած, եթե որևէ մեկը գիտության ուշադրություն չդարձներ, մենք կարող է գյուտն էլ չունենայինք, այդպես է թե չէ։ Բա ո՞ր եք 0.5% բյուջեից ֆինանսավորում անում, ոստիկանությանը 6 անգամ ավելի շատ տալիս։ Հաստեր եմ ասում ձեզ, վերլուծեք ինքներդ, տեսեք, այդ ցուցանիշները ձեր ձեռնտու են։